Եթերում անդրադարձ մշակութային հաղորդաշարն է։ Այս տարի լրացավ վրձնի վարպետ, մեծանուն նկարիչ Մարտիրոս Սարյանի 140-ամյակը, ինչը պատեհ առիթ է անդրադառնալու նրա արվեստին ու ստեղծագործական ուղին։ Մարտիրոս Սարյանը ծնվել է 1880 թվականի փետրվարի 29-ին հայրենիքից դուրս Դոն գետի ափին գտնվող հայկական Նոր Նախիջևան քաղաքում։ Նրա նախնիները ղրիմ են գաղթել անիից, ինչն ավելի է խտացրել սերն ու կարոտը հայրենիքի հանդեպ։ Ապագա նկարչի ծնողները փոքրիկ հողամաս ունեին Սամբեկ գետի ափին և զբաղվում էին հողագործությամբ։ Սարիևները այդպես էին գրվում մինչև 1896 թվականը։ Սովորաբար այստեղ էին անցկացնում ամառը, իրենց հոր Սարգսի ձեռքով կառուցված տնակում։ Ընտանիքում 9 երեխա կար, թեպետ դժվար էին ապրում, սակայն Սարյանը երանությամբ էր հիշում տափաստանում անցկացրած մանկության տարիները։ Մանկության շրջանը նրա կյանքի կարևոր փուլերից էր, որովհետև նա կարևորում էր այն, թե մարդ որքանով է իր մեջ կրում մանկությունը, որը մարդու ամենաբնական ու պարզ վիճակն է։ Նա այն բացառիկ երջանիկներից էր, ով կարողացավ մինչև վերջ պահպանել բնությանը մանկական հայացքով նայելու ունակությունը։ Իր արվեստագետ դառնալու պատճառն էլ նա փնտրում էր վաղ մանկության աշխարհում, վկան այս տողերը։ 2-3 տարեկան դուրս եկա մեր տնից ու ընկա տափաստան։ Տեսա բնությունը, անսովոր, զարմանալի, ոնց որ երասում, խոտեր, գույնզգույն ծաղիկներ, թիթեռներ, բսեսներ, սկսեցի վազել նրանց հետևից առանց հասկանալու, որ մութն ընկնում է։ Հենց դաշտում էլ հոգնած ու երջանիկ քնեցի։ Տնեցիներն ինձ գտան հաջորդ օրն առավոտյան։ Գուցե հենց այդ ժամանակ էի մեջ ծնվել նկարիչը, և ինչքան հեքիաթային է երեխայի համար աշխարը։ Մինչև 7-8 տարեկանը նա ապրել է բնության գրկում, իրենց այգու տնակում, բազմազավակ մոր նրբասիրտ հսկողության ներքո։ ,1985 թվականին ավարտել է Նոր Նախիջևանի հայ-ռուսական հանրակրթական ուսումնարանը, ապա աշխատանքի ընդունվել փոստային գրասենյակ։ Դեռևս դպրոցական տարիներից նրա բնատուր նկարչական ձիրքը խրախուսվել է գովասանակրերով։ Աշխատանքից ազատ ժամերին նա ամսագրերից պատկերներ էր վերանկարում, կամ գրասենյակում հանդիպած հետաքրքիր մարդկանց ճեպանկարներ անում։ Սարյանի ավագ եղբայր Հովանեսը, քաջալերելով եղբոր հետաքրքրությունը, նրան ծանոթացնում է իր բարեկամ նկարիչ Հմայակ Արծաթբանյանի հետ, որը գնահատելով պատանու բնատուր ուշտվածությունը, պատրաստում է նրան ընդունելության քնությունների։ 1897 թվականին Մարտիրոս Սարյանն արդեն սովորում էր Մոսկվայի գեղանկարչության, քանդակագործության և ճարտարապետության ուսումնարանում, որն այն ժամանակ Ռուսաստանի ամենաառաջադեմ ուսումնական հաստատությունն էր։ Ուսումնարանն ավարտելուց հետո նա շարունակում է վարպետության դասեր առնել մեծանուն ռուս նկարիչներ Սերովից ու Կորովինից։ Դեռևս ուսանող 1902 թվականին եղբոր Հովանեսի նյութական աջակցության շնորհիվ նա այցելում է Հայաստան, անշուշտ հետևելով ծնողների պատգամին անպայման տեսնել իրենց տոհմի բնորանը Անին։ Հայրենի լեռնաշխարհի գեղեցկությունը, հնամյա ճարտարապետական գոթողները, կախարդիչ արևային լույսը ցնցում են նրան և դրդում ամեն ամառ նորից գալ Հայաստան։ Սկսվում է Սարյանի կյանքի ամենադժվար շրջանը, ինչպես նկարիչն է բնութագրում նախնական որոնումների շրջանը։ Տրորված ճանապարհներն ինձ չէին բավարարում։ Ես որոշեցի հետևել իմ սեփական ձգտումներին։ 1904 թվականից սկսած իմ գործերը ունեին ֆանտաստիկ բնույթ, ինչ որ նկարում էի ռեալության և երևակայության միահյուսումներ։
ռեալ, որքան որ այն կատարում էի տեսածի տպավորությամբ, ֆանտաստիկ, որքանով որ այն սինթեզում էր երևակայական տեսիլքի մեջ, հիշում էր նկարիչը։ Այդ շրջանի գործերը 1904 թվականին Սարյանը ներկայացրեց Սարատովում կազմակերպված ցուցահանդեսում, ապա 1907-ին Մոսկվայում երկնագույն Վարդ աղմկալի ցուցահանդեսում։ Ռուսական շատ նկարիչներ այդ շրջանում գրում էին ֆրանսիական դպրոցի ազդեցությունը, սակայն Սարյանին առավելապես մոտ էր հայ միջնադարյան մանրանկարչության ոճը, որին հատուկ է ժողովրդական մտածողության անմիջականությունը, անխառը, մաքուր գունային հարթությունների և պարզ գծերի համադրությունը։ Սարյանի ստեղծագործական կյանքի հաջորդ շրջանը կրում է արևելքում ճամփորդություններից ստացած տպավորությունների կնիքը։ Հայ նկարչի համար արևելքին դիմելը ինքնաճանաչման կարևոր շրջան էր։ Ես նպատակ ունեի հասկանալ արևելքը, գտնել նրան բնորոշ հատկանիշները, գեղանկարչական որոնումներս առավել հիմնավորելու համար, ասում էր նկարիչը։ Ես ուզում էի հաղորդել արևելքի իրականությունը, գտնել այդ աշխարհի պատկերման համոզիչ ուղիները։ Դեպի Թուրքիա, Պարսկաստան, Եգիպտոս ուղևորությունների ընթացքում նա ձգտում էր վերարտադրել արևելքի իրական կյանքը, յուրաքանչյուր նոր նկարում ընդհանրացնելով իր ամենավառ տպավորությունները։ Նկարիչը մտադիր էր շարունակել իր ճամփորդությունները դեպի արևելք, երազում էր լինել Չինաստանում, Ճապոնիայում, Հնդկաստանում, բայց առաջին համաշխարհային պատերազմը խանգարեց իրագործել նոր ծրագրերը։ Նկարչի ստեղծագործական հետագա ընթացքը խաթարեց եղեռնը։ Տարիներ անց նա հիշում էր. 1915 թվականին ես լսեցի այն փորձանքի մասին, որ նորից բաշին էր ընկել Հայաստանին։ Ամենը թողեցի և գնացի հայրենիք։ Էջմիածնում և նրա շուրջը ես հանդիպեցի Թուրքա-Հայաստանի եղեռնից փախած մարդկանց խմբերի։ Իմ աչքերի առջև մահանում էին մարդիկ, իսկ ես գրեթե ոչնչով չէի կարողանում օգնել նրանց։ Ես ծանր հիվանդացա, ինձ տեղափոխեցին Թիֆլիս հոգեկան խոր խանգարման ակնհայտ նշաններով։ Սարյանը երկար ժամանակ չէր կարողանում աշխատել, բայց առաջինը, ինչ ստեղծեց ծանր ապրումներից հետո, կարմիր ծաղիկների մի մեծ փունջ պատկերող նկար էր։ Նա փորձում էր գտնել փրկության ճանապարհը, ձևակերպելով արվեստի կենսահաստատուժը։ Արվեստը պետք է կյանքի պայքարի կոչի մարդուն, հավերժական համամարդկային թեմաներով հաղորդի նրան հույս ու հավատ, այլ ոչ թե ճնշի ողբերգական թեմաների նկարագրությամբ։ Այդ շրջանում ճակատագրական եղավ նկարչի հանդիպումը նշանավոր գրող և մանկավարժ Ղազարոս Աղայանի դստեր Լուսիկի հետ։ Սա հանդիպում էր երկու կարծես վաղուց իրար ճանաչող հարազատ մարդկանց, որոնք միայն պատահականորեն և ժամանակավոր էին բաժանվել, խոստովանում էր Սարյանը։ Կենթանի մնացած ժողովուրդը ոգևոր միասնությամբ ցանկանում էր փարատել իր ծանր ողբերգությունը, գրում է նկարիչը։ 1916-ին Թիֆլիսում նկարիչներ Եղիշե Թադևոսյանի, Վարդգես Սուրենյանցի և Փանոս Թերլեմեզյանի հետ Սարյանը հիմնադրում է Հայ նկարիչների միությունը։ 1916 թվականի ապրիլի 17-ին Թիֆլիսի մոտ Ծղնեթի գյուղական եկեղեցում Սարյանն ու Լուսիկ Աղայանը ամուսնանում են։ Նույն թվականին նրա ձևավորմամբ Մոսկվայում լույս է տեսնում Բրյուսովի կազմած Հայաստանի պոեզիան հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը անթոլոգիա։ Իսկ Աշնանը նկարիչը վերջին անգամ մասնակցում է Պետերբուրգում բացված արվեստի աշխարհի հերթական ցուցահանդեսին։ Հաջորդ տարին կնոջ հետ նա տեղափոխվում է Նոր Նախիջևան, հայրական տուն, բայց հաճախ էր լինում Թիֆլիսում։ Շուտով ծնվում է առաջնեկը, որին հոր անունով կոչում է Սարգիս։ Նա հետագայում դարձավ գրականագետ, իսկ 1920 թվականին ծնվեց երկրորդ որդին, ապագա անվանի կոմպոզիտոր Ղազարոս Լազար Սարյանը, ում շնորեցին մորական պապի անունը։ Այդ տարիների նկարիչը դառնում է Ռոստովի հայկական գավառագիտական թանգարանի հիմնադիրն ու առաջին տնօրենը։
Ստեղծագործական կյանքի հաջորդ շրջանը սերտորեն առնչվում է Հայաստանի խորհրդայնացման առաջին տարիներին։ Հայաստանի ժողովրդի առաջին նախագահ Ալեքսանդր Միասնիկյանի հրավերով Սարյանն ընտանիքով տեղափոխվում է Երևան մշտական բնակության։ 1922 թվականին Սարյանի էսքիզներով ստեղծվում են խորհրդային Հայաստանի զինանշանն ու դրոշը։ Վերածնվող հայրենիքի հավաքական կերպարը նկարիչը պատկերում է Երևանի առաջին դրամատիկական թատրոնի վարագույրի էսքիզում։ Նրա ամբողջ ստեղծագործությունը սիրո խոստովանություն է առհայրենիք, լինի դա բնանկար, կոմպոզիցիա կամ դիմանկար, քանի որ այդ դիմանկարներում էլ հայրենի մեծերն էին, մշակույթի, արվեստի, գիտության և քաղաքական գործիչներ, աշխատավոր մարդիկ, որոնք խորհրդանշում են ժողովրդի հավաքական կերպարը, ինչպես Կոմիտասի, Չարենցի, Խաչատրյանի, Թումանյանի, Իսահակյանի, Աճարյանի, Կաթողիկոս Վազգեն Առաջինի և տասնյակ այլ դիմանկարներ։ Նրա երազանքն էր հնագույն մշակույթի օրրան Հայաստանը չտեսած մարդիկ սիրեին այդ երկիրը ծանոթանալով իր կտավներին, որովհետև իսկական արվեստը ծնվում է ժողովրդական ակունքներից, սնվում ժողովրդի զգացմունքներով, աճելով այն կոնկրետ հողի վրա, որը սնում է նրան։ Նա առաջնորդվում էր սկզբունքով, որ չկա կոսմոպոլիտ արվեստ, կա ազգային համամարտկային արվեստ։ Մարտիրոս Սարյանը ողջ կյանքում աշխատում էր իր վարպետության կատարելագործման վրա։ Միաժամանակ նա ապրել ու աշխատել է Փարիզում։ Արդեն ձևավորված սեփական ոճի դերնկարիչը նորից համադրում է ֆրանսիական իմպրեսիոնիզմի դասերը, զուգակցելով արևելքի ու արևմուտքի կերպարվեստի ավանդները։ Այստեղ երկու անգամ նա ցուցադրել է իր աշխատանքները ռուսական ու հայկական արվեստի ցուցահանդեսներում։ Բայց գլխավորը նրա անհատական ցուցահանդեսն էր, բացված 1928 թվականի հունվարին Շարլ Օգյուստ Ժերար պատկերասրահում։ Այստեղ ցուցադրվել էր Փարիզում ստեղծված մոտ 40 աշխատանք, որոնք մեծ հաջողություն բերեցին հեղինակին։ Սակայն Հայաստան վերադարձի ճանապարհին Սարյանի նկարները այրվեցին։ Իմ նկարները տանող ֆրանսիական ֆրիժի նավը Նովոռուսիսկի նավահանգստում պետք է ձու բարձեր եւ այդ նպատակով փայտե սղոցուկ էր վերցրել։ Իսկ նկարներով արկղերը դրված էին հենց այդ սղոցուկների վրա։ Կոստանդնուպոլսի նավահանգստում նավի վրա պատահականորեն թե մտածված հրդեհ է բռնկվում, այրվում են սղոցուկները եւ իմ 40 նկարից մնում է կտավի մի փոքրիկ պատառիկ, ցավով հիշում էր նկարիչը։ Փրկվել են միայն այն նկարները, որոնք Սարյանը վաճառել կամ նվիրել էր Փարիզում և իր հետ վերցրած մի քանի էտյուդ։ Վերադառնալով Հայաստան, Սարյանը նորից իր մեջ ուժ է գտնում և աստիճանաբար վերադառնում աշխատանքին։ Այդ տարիներին նրա գործերը մշտապես ներկայացվում են ոչ միայն Երևանում ու Մոսկվայում, այլև Եվրոպայում կազմակերպվող խորհրդային արվեստի ցուցահանդեսներում՝ Ստոկհոլմ, Վիեննա, Բերլին, Ցյուրիխ եւ այլն։ Երեսնականներին Սարյանին եւս շշրջանցեց Ստալինյան գաղափարախոսության ճնշումը։ Նրան անվանում էին հակաժողովրդական ֆորմալիստ, մեղադրում իդեալիստական աշխարհայացք ունենալու մեջ։ Նա չդավաճանեց իր սկզբունքներին և այդպես էլ չստեղծեց Ստալինի պատկերը փառաբանող որևէ գործ, խուսանավելով, թե դիմանկար ստեղծելու իր սկզբունքն է աչքի առջև բնորդին ունենալը։ 1947 թվականին պատկերասրահի Բաքու մայրեցին Սարյանի վրցնած հայ ականավոր պետական գործիչների և մտավորականների 12 դիմանկար, քանի որ դրանց բնորդները ժողովրդի ճշնամի պիտակով դատապարտված էին։ Դրանցից փրկվել է միայն Չարենցի դիմանկարը, որը նկուղում թաքցրել էին թանգարանի աշխատակիցները։ Այդ տարիներին Սարյանը քիչ է նկարել։ Գերակշռում էին թատերական և գրքային ձևավորումների էսքիզները։ Նա շատ ծանր էր տանում անհիմն քննադատության հարցակումները և ցավի ու հուսահատության պահերին կտրատում էր իր կտավները։ Խրուշչովյան զնհալի տարիներին իրավիճակը արվեստի ոլորտում համեմատաբար փոխվեց։ Նկարներում նորից սիրած Արարատներ, Հայաստանի արևողող լեռնաշղթաները։
Կյանքի վերջին շրջանում 1971-72 թվականներին Սարյանը ստեղծեց գծանկարների ֆլոմաստերով շարք։ Այս աշխատանքներն առանձնանում են նկարչի հոգում ապրող հայկական բնության պատկերներով, յուրաքանչյուրի մեջ իր սիրած երկիրն էր, սիրած լեռները։ Ինչպես Վարպետն էր ասում, ինչ էլ նկարում եմ, Հայաստան է դուրս գալիս։ Արվեստաբան Մարտիրոս Սարյանի տուն-թանգարանի երկարամյա տնօրեն Շահեն Խաչատրյանը շուրջ 40 տարի աշխատելով Սարյանի տուն-թանգարանում կարողացել է հարստացնել թանգարանի հավաքածուն, ճանաչելի դարձնել մեծ նկարչի անունը ողջ աշխարհում, կազմակերպելով ավելի քան 120 ցուցահանդես աշխարհի տարբեր երկրներում, հրատարակելով սարյանական արվեստի մասին պատմող բազմաթիվ գրքեր ու ալբոմներ։ Քանիցս բախտ է վիճակվել հանդիպել ու զրուցել այսօր արդեն երջանկահիշատակ Շահեն Խաչատրյանի հետ, ուստի կուզենայի վրձնի վարպետի մասին այս հաղորդումն ավարտել նրա խոսքով։ Ինձ համար ամենաերջանիկ պահը իմ կյանքում դա Մարտիրոս Սարյանի որդին հանգասկալով եւ ասես հայրիկ ուզում է քեզ հետ խոսել։ Իսկ նա պատերազմի մասնակցած երաժիշտ կոմպոզիտոր անձնավորություն։ Եվ գնացի, դա 1967 թվականն էր։ Եվ ինքը ասաց, որտեղից են քո ծնողը, հայրը։ Ասացի, պատասխանեցի, եւ ասաց, որ ես ուզում եմ, որ դու լինես իմ ընկերը, եւ մենք այս թանգարանում միասին աշխատենք։ Եվ այսպես 67 թվին ես դարձա Սարյան թանգարանի տնօրեն։ Բայց ի՞նչն է եղել պատճառը։ Ուրեմն, երբ գալիս են հարցնելու, որոշելու, թե ով կարող լինել, պետք է լինի կուսակցական, նա ասում է, որ ես ոչ մի այդպիսի մարդ չեմ ուզում, ես ուզում եմ այն մարդը, որ ինձ Բուդապեշտից նամակներ է գրել, այդ մարդուն ուզում եմ, որ դառնա իմ թանգարանի տնօրեն, որովհետև իր ցուցահանդեսը կազմակերպել էի Բուդապեշտում, եւ երկու շաբաթ հետո կազմակերպվեց ֆրանսիական նշանավոր մի ցուցահանդես, հրաշալի արտահայտություն ստացավ, եւ ես Սարյանի նամակ էի գրում, բայց ինքը չգիտի ով եմ ես, կարծում էր, որ մեծ մարդ եմ եւ այլն, եւ ասացին, որ ոչ, նա երդասարդ է, բայց հետո ես իմացա, որ դա եղավ պատճառը, որ ես դառնամ Սարյան թանգարանի տնօրեն։ Ճակատագրական անդամ դա ձեր կյանքում։ Պատկերացրեք, գուցե այդ տնօրեն լինել այնքան կարևոր բան չէ, բայց իմ լսողները թող իմանան, որ Սարյան թանգարանի տնօրեն աշխատել եմ 40 տարի, եւ 40 տարվա մեջ միակ նպատակս եղել է Սարյանի լավագույն գործերը ամեն կերպ գտնել, առնել, որպես նվեր բերել եւ այլն, եւ թանգարանը հարստացնել իր արդեն գործրած գործերով։ Վարպետը գիտում է ընդրում։ Այո, 80 նկար, հատկապես վաղ շրջանի, խորհրդային Հայաստանի առաջի շրջանը, որից հետո խորհրդային տարիներին որոշ փոփոխություններ տեղ ունեցավ, բայց իր հանճարեղ գործերը այդ առաջի երկրորդ շրջանն էր։ Այդ գործերով լցվեց իր թանգարանը։ Եվ մնացի իր բարեկամը, այդ 40 տարիների ընթացքում ապրել եմ Սարյան թանգարանում եւ ամեն օր հանդիպելով իր հետ իր խոսքերն եմ գրի արել եւ ինչպես գրում են, որ իր համար ուրախություն էր կյանքի վերջում, ինչպես ինքն էր ասում, որ 30 տարի ես մութ ճանապարհի մեջ էի, ահա հիմա բացվել է ուրախությունը, լուսավորությունը եւ նորից սկսեց հանճարեղ գործեր նկարել։ Եվ դա մեր վերջներ մինչեւ 72 թվականը, երբ ինքը 92 տարեկան հասակում մահացավ։ Ավարտվեց անդրադարձ մշակութային հաղորդաշարի հերթական թողարկումը, այն պատրաստել էր եւ արեց Մելանիա Միլունյանը, հնչյունային ռեժիսոր Ռոմելա Պետրոսյան, մոնտաժը Նատաշա Դուխանյանի։